Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ստեղծվել է, որպեսզի դրա անդամ պետություններից որևէ մեկի վրա ռազմական հարձակումը դիտվի որպես բոլոր անդամ պետությունների վրա հարձակում։ Հարձակման ենթարկված ՀԱՊԿ անդամ պետության խնդրանքի դեպքում մյուս պետությունները պարտավոր են տրամադրել ռազմական օգնություն։ Այդպիսի իրավիճակ եղավ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա և Հայաստանը օգնություն խնդրեց ՀԱՊԿ-ից։ Ու թեև ըստ պայմանագրի Ռուսաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Տաջիկստանը ու Ղրղստանը պետք է ռազմական օգնություն տային Հայաստանին, տեղի ունեցավ հակառակը։ ՀԱՊԿ անդամ Ռուսաստանը բոլոր միջազգային կառույցներում կրկնում էր հարձակման մասին Ադրբեջանի վարկածը, թե իբր դա ոչ թե հարձակում էր, այլ սահմանային վեճ։ Նույնն անում են նաև Ղազախստանն ու Բելարուսը։ Ну разве Азербайджан вот присутствующим здесь главам государств и странам какой-то враг или противник? Нет. Այսինքն մենք անդամակցում ենք մի դաշինքի, որի անդամների մեծ մասը աջակցում է մեր թշնամի Ադրբեջանին։ Իրազեկ քաղաքացիների միավորում։